Լոռու մարզպետարանում հունիսի 22-ին տեղի ունեցած ծեծկրտուքի մասին հակասական լուրեր են տարածվում։ Մարզպետ Արամ Խաչատրյանը հերքում է, թե ինքը ծեծել է Օձուն համայնքի ղեկավար Արսեն Տիտանյանին։ Մինչդեռ Տիտանյանը հենց նրան ու ևս 9 մարդու է մեղադրում իրեն ծեծելու համար։ Ոստիկանություն է դիմել։ Նրանց պահանջն այն է, որ ես հրաժարական տամ։ Օձունի համայնքապետի հետ պատահածի մասին Հայաստան Դաշինք ներահազանգ ստացել։ Դաշինքի շտաբի ղեկավար Արմեն Գևորքյանը մարդու իրավունքների պաշտպանին էր հայտնել, որ Լոռու մարզպետը Օձունի համայնքապետին կանչել է իր մոտ պահանջել հրաժարական տալ։ Գևորքյանը համոզված է, Օձունի համայնքապետի հետ պատահածի պատճառն այն է, որ համայնքապետը խորհրդարանական արտահերտ ընտրություններում սատարում էր Հայաստան Դաշինքին։ Արսեն Տիտանյանի դեպքի մասին փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը լսել է, բայց մանրամասներ չգիտի։ Ավինյանը, որ ԿՊ-ի քարոզարշավին չէր մասնակցում, բացառում է, թե իշխանությունը բռնություններով կարող է սպառնալ որևէ մեկին։ Անկեղծ ասած, այսօր առավոտյան եմ տեղեկացել նման դեպքի մասին, մանրամասներին տեղյակ չեմ։ Ես կարող եմ վերահաստատել 2018 թվականից մեր կողմից բարձրաձայնված բռնության անթույլատրելիության վերաբերյալ սկզբունքը, եւ այդ սկզբունքը չի փոխվել։ Դուր այն մեր չագուչելը տվեք։ Թե որ սկզբունքների հիման վրա էր Փաշինյանը պատրաստվում չագուչով, ում պետք է մեխել, ում պետք է հանել, Ավինյանը չի ասել։ Փաստ է, որ Փաշինյանական վենդետաների մասին քարոզարշավի ընթացքում լսվեց բոլոր մարզերում։ Փաշինյանը մուրճը ձեռքին սպառնում էր բոլոր այն համայնքապետերին, որոնք աջակցում են ընդդիմությանը։ Պողպատե մանդատի հետ հանդիպելու են, ես ինձ ձևա։ Ընտրությունների վերջնական արդյունքին չսպասելով, ընտրություններից անմիջապես հետո վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը զգուշացրեց, թե սպառնած, որ ընտրությունների արդյունքները որոշ համայնքապետերի համար պետք է ազդանշան լինեն հետագա պաշտոնավարումը շարունակելու կամ դադարեցնելու վերաբերյալ։ Օձունի համայնքապետը չի պատրաստվում հրաժարական տալ։ Արսեն Տիտանյանը այսօր հիվանդանոց է գնացել, մարմնական վնասվածքներ ունի։ Հիմնականում դեմքիս հատվածում եմ վնասվածք ստացել։ Լոռու հայլուրի աղբյուրները հայտնում են, որ մարզպետ Արամ Խաչատրյանը միայն Արսեն Տիտանյանից հրաժարական չի պահանջել, Վանաձորի քաղաքապետն էլ է թիրախում։ Մամիկոն Ասլանյանը, սակայն, հերքում է, թե իրենից պահանջել են հրաժարական տալ։ Ինձանից ժողովուրդը կարա պահանջի հրաժարական, ինձանից անատան ձևով ուզմալ լինի, ոնց կարա հրաժարական պահանջի։ Չէ, իմ հետ նման խոսակցություններ չեն եղել։ Ասլանյանը նաև հերքում է, որ ներկա է եղել հունիսի 22-ին մարզպետարանում տեղի ունեցած ծեծկրտուքին։ Ասում է, քաղաքապետարանը մարզպետարանի կողքն է, գուցե այդ պահին ինչ-որ մեկը տեսել է, որ ինքը մի շենքից մյուսն է գնում, իսկ Տիտանյանի ծեծին ներկա չի եղել, իրեն էլ չեն ծեծել։ Օձունի համայնքապետին ծեծելու դեպքի արդիվ գլխավոր դատախազը հանձնարարել է անմիջապես քրեական գործառուցել։ Թերեզա Կադայևչյան, Վաչե Թոփուզյան, Հայլուշ։